Դալայ լամա, 15-րդ կամ ինչպես լինել երջանիկ։ Եղեք բարի, դա հնարավոր է։ Բարգավաճման հիմքում ոչ թե աղոթքներն են, այլ գործողությունները։ Սնապարծությունը ոչնչով չի արդարացվում։ Այն ծագում է ցածր ինքնագնահատականից կամ ժամանակավոր մակերեսային հաջողություններից։ Երբ մարդուն թվում է, թե իր կյանքում ամեն ինչ խաթարվում է, նրա կյանք մուտք է գործում հրաշալի ինչ-որ բան։ Մարդիկ ստեղծված են սիրված լինելու համար, իսկ իրերը օգտագործվելու համար։ Աշխարում տիրում է քաոսը, որովհետև ամեն բան հակառակն է։ Կարեկցանքի թեման կապված չէ կրոնի հետ, դա համամարդկային գործ է, դա մարդկության փրկության միակ պայմանն է։ Եթե կարող ես օգնել, օգնիր, եթե չես կարող օգնել, մի վնասիր։ Ես չեմ նշում ծննդյան օր, այդ օրն ինձ համար նման է մյուս օրերին։ Ինչ որ իմաստով ամեն օր ծննդյան օր է, դուք զարթնում եք առավոտյան, ամեն ինչ թարմ է, իսկ ամենակարևորն այն է, որ այդ օրը նոր ինչ-որ բան կբերի ձեզ։ Մեր կյանքի նպատակը երջանիկ դառնալն է։ Պահպանելով կյանքի նկատմամբ դրական վերաբերմունք, կարելի է երջանիկ լինել անգամ ամենաանբարենպաստ պայմաններում։ Մեր թշնամիները մեզ հրաշալի հնարավորություն են տալիս գործադրելու համբերություն, հաստատակամություն և կարեկցանք։ Ես կարծում եմ, որ իսկական կրոնը բարի սիրտն է։ Մենք պիտի իշխենք տեխնոլոգիաներին, այլ չստրկանանք դրանց։ Մեծ վերափոխությունները սկսվում են առանձին մարդկանցից։ Ողջ աշխարհում խաղաղության հիմքում ընկած է յուրաքանչյուր մարդու ներքին հանգստությունը և սիրտը։ Մեզնից յուրաքանչյուրը կարող է ունենալ իր ներդրումը։ Մեզնից յուրաքանչյուրը պատասխանատու է ողջ մարդկության համար։ Սա է իմ պարզ փիլիսոփայությունը։ Տաճարների և բարդ փիլիսոփայության կարիք չկա։ Մեր սեփական ուղեղը, մեր սիրտը, սրանք են տաճարը։ Մեր փիլիսոփայությունը բարությունն է։